Վերջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծամակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, բաց թվին կրկին եթերում է, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այս պահին էլ մեզ հետ են։ Դե տարին աստիճանաբար մոտենում է ավարտին, բնական է, որ մեր հյուրերի հետ փորձում ենք ամփոփել նաև անցնող տարին, տարի, որը մեզ համար շատ տխուր իհարկե, այդպես հուշել է թողնելու։ Դե ես ուզում եմ նաև ձեզ հաճույքով ներկայացնել այսօրվա մեր հյուրին, Թաթուլ Մանասարյան, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես պիտի ասեմ, որ Թաթուլ Մանասարյանը նաև Սենֆորդի և Սան Ֆրանցիսկոյի այցելու պրոֆեսոր է, ինչպես է։ Այո։ Ել չեմ խոսում 37 տարի ԵՊՀ պրոֆեսոր։ Մի խոսքով բավականին հետաքրքիր ճանապարհ անցած մարդ, մեր հայտնի տնտեսագետներից մեկը, ում հետ միշտ հաճելի է զրուցել։ Պարոն Մանասարյան, այսօր փորձելու ենք իհարկե մեր զրույցի ընթացքում նաև ամփոփել, տեսնել ինչ հեռանկարներ կան 2021-ին, բայց մինչ այդ նախ անդրադառնանք ներկա իրավիճակի։ Շնորհակալություն հրավերի համար, ինձ համար ևս միշտ հաճելի հանդիպում իմ հին բարեկամի հետ և իմ բարեկամի միջոցով մյուս հազարավոր բարեկամների հետ։ 2020 թվականը սկսեց իհարկե համավարակով և մարդիկ արդեն առաջին ամիսներին սկսեցին գուժել տնտեսական անկում, դժվարություններ, ցնցումներ և այլն, բայց դրան իհարկե գումարվեց նաև պատերազմը և սրանք նորություններ չեն, բայց նորություն մեր հանրության համար միգուցե այն կլինի, որ ասեմ, որ 2021 թվականի պետական բյուջեի մեջ կարծես թե ոչ պատերազմ է եղել, ոչ համավարակ, այսինքն դրա հետևանքները վերացնելու համար որևէ խնդիր չի դրված, որևէ գումար չի դրված։ Իհարկե այս երկու ծանրագույն աղետների հետ միասին կա երրորդ աղետը, դա կառավարման համակարգի արդեն կարելի ասել չգոյությունը։ Եթե մենք նախկինում ասում ենք, որ արդյունավետությունը ցածր է, այ կարելի է այս ճյուղը այսպես զարգացնել, մյուս խնդիրը մյուս ձևով լուծել, այսօր պարզապես մենք չունենք տնտեսության կառավարում ընդհանրապես։ Եվ եթե ամեն մի նոր նշանակման պետք է երանի տանք նախկինին, այս անգամ արդեն ոչ հեռու անցյալում եղած նախկինն, այսինքն էկոնոմիկայի նախկին նախարարը Տիգրան Խաչատրյանը շատ հարցերում քննադատության ենթակա հարցեր, քայլեր կարող էր անել, բայց հիմա ես երանի եմ տալիս նրա ժամանակները, որովհետև ներկայիս նախարարը որևէ առնչություն չունի պետական կառավարման համակարգի հետ, մարդը բիզնեսի համակարգից մի անգամից այսպես ցատկ է կատարել, առանց որևէ օղակում, որևէ կենսափորձ ունենալու, մի անգամից նախարար։ Դա նշանակում է ուղակի կործանում բոլոր այն հույսերի, որոնք դեռ ինչ-որ չափ կարող են պատրանք լինել։ Եվ այս պայմաններում բնականաբար 2020 թվականը հենց այդ դժգույն ակորդներով էլ փակվում են, բայց կա մի հին խոսք, որ երբեք իրավիճակը չի կարող լավանալ, եթե այն կտրուկ չի վատանում, այսինքն վատանալուց հետո, այդ հատակին հասնելուց հետո նոր ֆիզիկայի օրենքների համաձայն հնարավոր է նաև հակառակ ընթացքը, այստեղ մի բայց կա, եթե մենք դասեր կքաղենք անցյալից, այս շատ կարևոր խնդիր է, մենք կարողանանք այդ դասերը քաղել, կկարողանանք սթափվել, ուշքի գալ, եթե այո, ապա իմ խորին համոզմամբ ամեն ինչ կորած չէ
եւ Հայաստանի տնտեսությունը, թերապես Հայաստանի Հանրապետությունը կարելի է բարձրացնել որակապես նոր հարթության վրա։ Այո, շատ իսկապես տխուր վիճակ է։ Բնական է, ես կուզենայի, որ մենք այսօր ավելի շատ խոսեինք այն հարցերի մասին, ինչը հետաքրում է մեր ազգաբնակչության լայ շրջանակներին, դե խոսքս գնաճի մասին է, դոլարի կուրսի այդ ֆանտաստիկ բարձրացման արդյունքների մասին։ Մի խոսքով փորձենք մեր հանրությանը ինչ որ ձևով ներկայացնել ռեալ իրավիճակը եւ ամենակարևորը, ասենք, ճշմարտությունը։ Շատ բարի, տեսեք, քննիները իսկապես բազմաթիվ են եւ փոխկապակցված։ Ամենածանր քննիրն այն է, որ մեր սերուցկի մի մասը մենք զոհաբերեցինք եւ նրանք այդ սերնացաններն էին, որոնք վաղը մյուսօր պետք է նոր որակեին, ես ուզում սա շեշտել, նոր որակեին, որ պետք է ամեն ասպարեզում մեզ համար փարոս լինեին։ Բայց եղած պայմաններում պետք է մենք ճիշտ գնահատենք, թե ինչ ունենք։ Եվ եղածը պետք է պահպանենք, որովհետև կան վտանգներ նոր ալիքի, արտագաղթի նոր ալիքի, արդեն վտանգներով պայմանավորված։ Եթե նախկինում անորոշությունն էր ծնում արտագաղթ, սոցիալական հարցումները ցույց են տալիս, որ զգալի մասը արտագաղթողների ուղղակի վաղվա օրվա հանդեպ չունի որևէ հստակություն։ Այսօր ռեալ սպառնալիքներն են բերում դրա։ Եվ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, պետք է հիշենք, որ Արցախի զգալի մասի կորուստը եւ այն ազգաբնակչությունը, որ Արցախից հիմա եկել է Հայաստանի Հանրապետություն, այդ զանգվածը մարդկանց պետք է ինտեգրվի հայաստանյան իրականության մեջ տարբեր առումներով եւ աշխատանք գտնելու և կենցաղային, մշակութային, նաև թեև նույն Արցախն է, նույն Հայաստանն է, բայց կան նաև որոշակի յուրահատկություններ, առանձնահատկություններ։ Չմոռանանք, որ Սիրիայից եկած մեր հայրենակիցների մի մասը այդպես էլ չինտեգրվեց և Հայաստանից դուրս եկավ։ Այսինքն մենք պետք է զգուշ լինենք, մենք պետք է խնամքով վերաբերվենք այս հարցերին և թե բարից բուն իմաստով, թե փոխաբերական պետք է մեր գիրկն առնենք արցախցիներին, հույս տանք, իրար հետ արարենք։ Գնաճի մասին ասացիք, գնաճը ինքը հետևանք է անկառավարելի տնտեսության, եւ երբ ասում ենք, որ գնաճի կայուն գների կայունության պատասխանատուն կենտրոնական բանկն է, Հայաստանի Սահմանադրության համաձայն գործող օրենքի համաձայն կենտրոնական բանկի մասին, չպետք է մոռանանք, որ առանց կառավարության հետ համագործակցաբար քայլեր կատարելու կենտրոնական բանկը միակողմանի չի կարող լուծել այս խնդիրը։ Կենտրոնական բանկը դրամավարկային քաղաքականությամբ է փորձում մեղմել գների թռիչքը, բայց այստեղ պետք է նաև ուշադրություն դարձնենք, որ լրացուցիչ բացասական ազդակ է փոխարժեքը։ Իհարկե օբյեկտիվ պատճառներ կան փոփոխության, դոլարի եւ դրամի, եւ մարդկանց մոտ նույնպես այդպիսի անորոշություն է, իսկ ինչ է լինելու վաղը, իսկ ինչ է լինելու մյուս օրը։ Բարեբախտաբար այս օրերին որոշակի կայունություն նկատվում է, այսինքն կենտրոնական բանկը իր գործիքակազմը օգտագործում է, նաև կան որոշակի այսպես տարեվերջյան միտումներ, որոնք բերում են արտարժույթի ներհոսքի շրջանառության մեջ, երբ արտարժույթը դոլարը շատանում է, դրամի կուրսն էլ մի փոքր կարող է կայունանալ։ Սա ամեն տարի է եղել, բայց ես ավելի շատ հույս կապում եմ եկող տարվա հետ, որովհետև քիչ հետո կբացատրեմ, թե ինչ տենդենսներ կարող ենք ակնկալել ձեզ հետ միասին, բայց մենք ինքներս կարող ենք կամ ահագնացնել փոխարժեքի այս տատանումը, կամ հակառակը մեղմել։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի խուճապի մեջ չեմ եղել և չկամ այսօր, այսինքն իմաստ չեմ տեսնում,
ինչպես մեր բազմաթիվ հայրենակիցներ, դրամական եկամուտները փոխանցում են, փոխարինում են դոլարի։ Դրա իմաստը չկա, որովհետև եթե մարդ իր եկամուտը դրամով է ստանում եւ դրամով էլ կատարում է ծախսեր, ապա պետք է մենք դրամը պահպանենք, որովհետև սա ազգային արժույթ է եւ մեր պետականության խորհրդանիշներից մեկն է։ Մենք կամ պետք է ունենանք դրամ, երբեմն նաեւ ապակայունացված այսպես պայմաններում, կամ հրաժարվենք մեր պետականության խորհրդանիշներից։ Խնդիրը շատ հստակ եմ դնում, միգուցե շատ խիստ եմ դնում, բայց չի կարելի այդպես վերաբերվել ազգային արժույթին։ Ասեմ ինչու, որովհետև մեր բացասական սպասումները նույնպես ահագնացնում են վիճակը։ Այսինքն, եթե մենք մասսայական տանենք մեր ամբողջ դրամական եկամուտները փոխանցենք եւ փոխարինենք դոլարի, ապա ինչ կստացվի։ Կստացվի, որ մենք պահանջարկը դոլարի բարձրացնում ենք, կուրսը բարձրանում է, չէ՞, փոխարժեքը, եւ ինքներս նպաստում ենք դրամի էլ ավելի արժեզրկմանը։ Բնականից կար ինչ-որ արժեզրկման process, մենք ավելի ենք ահագնացնում այդ process-ը։ Խուճապ չպետք է լինի։ Ես ձեզ մեկ այլ օրինակ բերեմ, որ դուք պատկերացնեք, որ մենք հիմա այսպես խոսելով, զրուցելով, մեզ ակնդրող և ուկնդրող մարդկանց կարող ենք խուճապ առաջացնել։ Օրինակ, ասենք, որ գիտեք, բրինձը կամ ձեթը կամ, չգիտեմ, շաքարավազը վաղվանից թանկանալու է, ոչ մի բանով չհիմնավորված բամբասանք, բայց դա կարող է ազդել մարդկանց վրա։ Եթե մեզ լուրջ ընկալեն, ապա կսկսեն 1 կիլոգրամ, եթե նախկինում առնում էին, հա, չգիտեմ, շաբաթվա համար կամ 10 օրվա համար, կսկսեն գնել պարկերով։ Եթե մարդիկ պարկերով գնեն, մյուսներին բաժին չի հասնելու եւ շատ արագ սպառվելու է։ Այսինքն, շրջանառությունից եղած առևտրային ցանցերից արագ դուրս է գալու տվյալ ապրանքը։ Եվ եթե դուրս եկավ, խանութպանները պետք է լրացուցիչ գումար դնեն, ես ասում եմ բնական process-ի մասին։ Առաքողներին ավելի շատ գումար պետք է տան, չէ՞, մյուսներին պետք է ավելի շատ գումար տան, որպեսզի նոր խմբականակ բերեն։ Եվ մեկա չենք բավարարելու դա։ Ինչ է կատարվելու? Թրիչք, գների թրիչք։ Խուճապ, խուճապ, խուճապը բերում է անպայման գների թրիչքի։ Եթե սա մենք գիտակցենք, մեզ ավելի զուսպ կպահենք։ Բարեբախտաբար ոչ թե պետության կառավարման համակարգի շնորհիվ, այլ տնտեսվարողների հետևողականության համառության շնորհիվ մասնավոր սեկտորի, այսօր մենք ունենք կայունություն, ունենք բավարար քանակություն առաջին անհրաժեշտության ապրանքների եւ հիմք չունենք խուճապի մեջ գտնվելու։ Ուրեմն, նշեցի, բնական process-ներ կան, որը բերում են բացասական հետևանքների, եւ կան մեզնից կախված սուբյեկտիվ խնդիրներ, որը մենք պետք է գիտակցենք եւ կարողանանք կառավարելի դարձնել։ Ընդհանուր առմամբ, իհարկե, վիճակը տնտեսության մեջ եւ ընդհանրապես կառավարման համակարգում ողբերգական է։ Ես այս պահին չեմ մտաբերում որևէ ոլորտ, որտեղ մենք ունենանք վառ արտահայտված անհատականություններ, գիտակներ իրենց գործի շատ չնչին բացառությամբ, կարող եմ ասել, եւ եթե կառավարման համակարգում հայտնվում են մարդիկ առանց կենսափորձի, առանց անցյալի, առանց այսպես ճանաչողական բարձր մակարդակի ոլորտի, դա տեղի համար, տվյալ ոլորտի համար աղետ է։ Ես շատ հույս ունեմ, որ իրավիճակը համազգային ջանքերով պետք է շտկվի, եւ այստեղ ոչ միայն եւ ոչ այնքան խնդիրը ես կապում եմ եղած իշխանության հեռացման հետ, որտեղ այդ գիտակցությունը եւ իրենց մոտ պետք է լինի եւ ժողովրդի։ Անընդունելի է այս վիճակը։ Եվ եթե իշխանությունը չի գիտակցում, ժողովրդը ուղղակի պիտի պարտադրի, որ իրենք տեղը զիջեն ավելի արժանիներին։ Եվ ուզում եմ այստեղ անպայման հատուկ անդրադառնալ սոցցանցերում շատ հաճախ պատտվող այդ խոսակցությունը։ Եթե սրանք չեն, ապա ինչա, նախկիններին եք ուզում։ Նախ նախկիններ չկան։ Բոլորս էլ որևէ առնչություն ունեցել ենք նախկին ժամանակների հետ։ Այդպես եթե լինի, մեր երեխաներն էլ մանկապարտեզից սկսած նախկին կարող ենք անվանել կամ թոռներին, ասենք, որ այսինչին պատկանող մանկապարտեզն ես գնացել կամ այնինչի դպրոցն ես գնացել, չի կարելի պիտակավորել։ Մեզանում կա պետք է լինի մեկ սկզբունք՝
տվողներ եւ փախցնողներ ովքեր են տվողները պետք է մեջտեղ գան դրանք կարող են լինել երիտասարդ միջին սերունդ ավագ սերունդ իսկ փախցնողները պետք է առժամանակ հա փորձեն իրենց խավարանով անցկացնել եւ նոր որակ ձեռք բերել որպեսզի նոր Հայաստանի համար պիտանի լինեն եթե բաժանում ենք ես ընդհանրապես դեմ եմ բաժանումների բաժանարար գծերի ապա այդպիսի բաժանարար գծեր պետք է լինի եւ մեկուսացումը փախցնողների գողերի ավազակների շորթողների պետք է կան հսկայական քանակությամբ եթե այսպես կարելի արտահայտվել շատ են այն մարդիկ այն մասնագետները որոնք կարող են վերցնել կառավարման ղեկը եւ պարտադիր չի որ կառավարման ղեկը այլ նաեւ ապագա Հայաստանի զարգացման ուրեմն ծրագիր մշակել։ Մենք այսօր այդ քայլերին գնում ենք։ Եվ ուրախ եմ տեղեկացնել, որ ձևավորվում է արդեն քաղաքացիական խորհուրդը։ Գաղափարի հեղինակը լեգենդար կոմանդոսն է, գեներալ Արկադի Տեր-Թաթևոսյանը։ Եվ համագործակցաբար մենք փորձում ենք ձևավորել այն մտավոր ներուժից բաղկացած խորհուրդը, որը պարտադիր չի, որ հայտնի այսպիսի ինչ-որ անվանումներ, կոչումներ կամ աստիճաններ ունենա։ Ոչ, կարևոր է, որ ինքը մտածող մարդ լինի, մտահոգ մարդ լինի, տալու կարող անձնավորություն լինի և պատկերացնի, թե իր ոլորտում, իր մասնագիտությամբ ինչ կարելի է անել, որպեսզի շտկել իրավիճակը։ Ասեմ, որ արձագանքը բավական դրական էր եւ ոչ միայն Հայաստանից, այլ աշխարհով մեկ սփռված բազմաթիվ մարդկանց, երբեմն նախկին իմ ուսանողներն են արձագանքում, ընկերներ, ծանոթներ, անծանոթներ, բոլորը ներկայացնում են իրենց գաղափարները։ Եվ կարծում եմ, այս համախմբման ճանապարհով պետք է գնանք։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունում այսօր որոշակի տենդենց է նկատվում այսպես կոչված փրկության կոմիտեներ ստեղծելու։ Ոմանք դրան վերաբերվում են լուրջ, ոմանք անլուրջ։ Ես տարակուսեցի մի պահ, բայց դրա մեջ շատ դրական մի բան եմ տեսնում։ Մարդիկ ինքնա կազմակերպվում են, փորձում են ձևավորել որոշակի օղակներ, առանձին օղակներ, որտեղ քննարկում են ապագան, ներկան և փորձում են նաև քայլեր անել։ Դրանցից հիմա մեզ ունկնդրողներից շատերը ծանոթ են շատ այդպիսի նախաձեռնությունների, բայց մենք մի շատ կարևոր խնդիր ունենք այսօր լուծելու։ Արդյոք մեր մեջ ուժ կգտնենք միավորվելու այդ առանձին փրկության կոմիտեներ կոչվածը, այդ թվում նաև քաղաքացիական խորհուրդը, բազմաթիվ այլ հասարակական կազմակերպություններ կլինեն, նորաթուխ կարող է այլ կառույցներ լինեն, կկարողանանք արդյոք մենք իրար կողք կանգնել, թե պետք է անձը կարևորենք, ասենք, չէ, ես եմ եւ եթե իմ կողքը չեկաք, ուրեմն այդպես ես ձեզ չեմ միանա։ Ես կարծում եմ, որ պետք է մենք մեր անձը ուրանանք այսօր։ Կա մի շատ կարևոր արժեք, դա Հայաստանի պետականությունն է, Հայաստանի ժողովուրդն է, հայ ժողովուրդն է, Արցախ, Հայաստան եւ նաեւ Սփյուռքի հայությունը, որովհետեւ Սփյուռքի հայությունը գիտակից ժողովուրդը այսօր ողբի մեջ է, առանց հայրենիք ինքը չի կարող իրեն պատկերացնել իր ինքնությունը, իր վաղվա օրը, իր երեխաների և ընդհանրապես։ Ուրեմն իրենք հոգեպես և հոգեբանորեն սնուցվում են Հայաստանից և չի կարելի անտեսել մեր հայրենակիցներին, որոնք Հայաստանից դուրս են գտնում։ Մենք մեր մեջ այդ ուժը պետք է գտնենք։ Եվ ես այսօր ուղակի այսպես challenge-ի պես կոչ եմ անում բոլոր նրանց, հայտնի եւ կիսահայտնի կամ նորահայտ բոլոր այն առաջնորդներին, ովքեր ձևավորում են այդպիսի կառույցներ, իրենց ամենամեծ գործը կլինի ոչ այնքան իրենց շուրջը համախոհներին հավաքելը, որովհետեւ գիտեք ինչ է նմանվում ժամանակին, ասենք քեֆերի ժամանակ ծնունդներին որևէ մեկը երբ որ լավ երգում էր, ասում են դու հանճարեղ երկիչ ես, եւ պետք է սկավառակ բաց թողնես, այդպես շնորհալի թե ապաշնոր բոլորը խառնվեցին իրար։ Հիմա այն մարդիկ, ովքեր իսկապես մտահոգ են,
ոչ թե իրենց բարեկամների ինքերների մեջ պետք է լիդեր Երևան, այլ պետք է իրենց ստորադասեն գաղափարներին, որ գաղափարներին։ Ուրեմն նախ եւ առաջ մենք պետք է հասկանանք պատճառները մեր ցախողումների։ Ոչ միայն պատերազմում, այլ նաեւ այս ամբողջ ընթացքում, մեր եթե կուզեք մեր պատմության ընթացքում, որն է բերել մեզ ցախողումների։ Պատճառների այսպես ճանաչում կամ ախտաճանաչում, հա, դիագնոստիկա։ Երկրորդը, ինչ արժեքների շուրջ ենք համախմբվելու, ոչ թե անձանց, փրկիչներ չկան ու չեն կարող լինել, կամ մի փրկիչ, Տեր Աստվածն է։ Մյուսները, ծառաները պետք է լինեն գործի, հա, հավատքի, հայրենիքի, կարողանան լավ ծառայել եւ վերջապես ստանձնեն պարտականություն, պատասխանատվություն, բոլորն ուզում են իրավունքներ ունենալ։ Պատասխանատվության մասը մոռանում են, հա, արժեքների շուրջ պետք է համախմբվեն։ Չափորոշիչներ պետք է դնեն, ովքեր պետք է լինեն ասպարեզում, այսպես ասած, պատկերավոր ասած, ումից պետք է ընտրություն կատարվի ապագա Հայաստանի բոլոր ոլորտներում։ Չկա այդպիսի ոլորտ, որ պետք է անտեսել։ Ես կսկսեի մշակույթից, որտեվ կրթել ու ինքնակրթվելը պետք, եւ բարեկրթությունից, ոչ միայն կրթություն, այլ նաեւ բարեկրթությունը շատ կարեւոր է, բարոյականությունը, եւ այսպես գիտություն, տնտեսություն, բոլոր ասպարեզներ։ Այո։ Պարոն Մանասյան, այ ուշադիր լսում եի ձեզ եւ կարմիր թիլիպես այսպեսի մի միտք անցա, որ այնուամենայնիվ շատ կարեւոր են կադրերի ճիշտ ընտրությունը։ Ցավոք, թե նախկին, թե ներկայ իշխանությունները այս հարցում ոչ միայն թերացել են, այլ թույլ են տվել պարզապես կոպտագույն սխալներ։ Եվ դուք ասեցիք քիչ առաջ, նախարար կարող է դառնալ մեկը, որը կապ չունի ոլորտի հետ, հանկարծ մի հատ թռիչքով, մեկի այսպես աջակցությամբ, խնամի բարեկամ տարբերակով գալ եւ դառնալ նախարար։ Իսկ մարդը, որը ասելիք ունի, անելիք ունի, կարող է անտեսվել։ Նա որքան կարելի է հանդուրժել այս անհերատես կադրային քաղաքականությունը։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ես հետեւյալն եմ ուզում ես առնչությամբ ասել. քաղաքացիական խորհուրդը, որը մենք հիմա ձևավորում ենք, հենց հիմնված է այն չափորոշիչների վրա, որով պետք է կադրերի ընտրություն կատարվի։ Ամենաստորին մակարդակից, ծածր մակարդակից մինչև ամենավերին մակարդակը, ընդ որում դա պետք է բոլորի համար լինի պարտադիր։ Եթե այդ չափորոշիչներին չեն համապատասխանում մարդիկ, իրենք պետք է իրենց վրա աշխատեն, որպեսզի մտնեն, պատկերավոր ասած, այդ շրջանակը։ Եթե մեկը բռի, անտաշ, զորբա եւ այլն այսպիսի գծեր ունի, ինքը չի կարող լինել այստեղ, մերժելի է լինելու նոր որակի հասարակության համար։ Եվ ամենակարևորն այն է, որ տեսեք, տարբեր մոդելներ են ասում կառավարման, արևմուտքից են վերցնում, արևելքից եւ այլն։ Հիմնականում այս վերջին տարիներին շատ արծարծվում է պետություն մասնավոր հատված համագործակցություն, հա։ Պետություն մասնավոր հատված համագործակցությունը փոխառնված է արևմուտքից եւ հիմնականում ինչ է, ասում են եկեք համագործակցենք, պարտնյորային հարաբերություններ ունենանք, որ դուք մեր համար կթուկով չլինեք, մասնավոր հատվածից միայն հարկեր չվերցնենք, մենք էլ ձեզ համար չլինենք շեֆեր կամ բոբոներ։ Բայց այստեղ ես կոռուպցիոն ռիսկեր եմ շատ տեսնում, որտեղ մասնավոր հատվածը իր համար, անձերի համար շատ լավ գիտեք ինքներդ, օրենքներ են ընդունել, ոչ միայն որոշումներ, օրենքներ են ընդունել։ Հայաստանում այդպիսի բազմատասնյակ օրենքներ կան, որպեսզի այդպիսի անձնավորված չլինի և սուբյեկտիվ չլինի, հասարակությունն էլ չտուժի դրանից, պետք է հասարակության, այսինքն հանրային, քաղաքացիական հանրության փորձագիտական մասը եռանկյունի դարձնի այս երկուսը, պետություն, մասնավոր հատված և քաղաքացիական հանրության փորձագիտական հատված, այսինքն նրանք, ովքեր այդ կադրերն են, մասնագետներն են, և պետք է օրենքով ամրագրվի, որ առանց այս հատվածի պետություն իրավունք չունի որոշումներ կայացնել։ Անպայման պետք է լինեն հանրային քննարկումներ, ինչպես իհարկե ընդունված է, բայց անում են դա ազգային ժողովում, երբ որ ձեռնտու է, եթե չէ, չեն անի հանրային քննարկում։ Օրինակ կրթության գիտության մասին օրենքը հանրային քննարկում չանցավ վերջին տարբերակով, եւ այսպես իրենց համար ձեռնտու դրույթները դրեցին ու անցկացրեցին։
Եվ այդպես բազմաթիվ, հետո չեղարկվում են օրենքներ, որոշումներ, որպեսզի դա չլինի, ուրեմն փորձագետների ծառայակշիռ կարծիքը պետք է ասվի։ Եվ նույնը մասնավոր հատվածը գիտական միտքը պետք է օգտագործի։ Գիտական միտքը դա նորարարություններն են նաև, չէ, եւ տեխնոլոգիաները եւ այլն։ Այսինքն այս երեքը նաև հակակշիռներ կլինեն միմյանց։ Փորձագիտական հատվածը կվերցնի նաև խնդիրներ պետությունից, ինչ առաջնահերթություններ կան եւ այլն։ Եվ անպայման պետք է պատիժ սահմանել։ Պատիժ։ Եթե մարդ ընդունեց աշխատանքի կենսափորձ չունեցող մեկին եւ նա ձախողեց այդ աշխատանքը, նրա ղեկավարին պետք է պատժել։ Բացի նա որ այդ աշխատողը, որ այսպես ծանոթ բարեկամով էր տեղավորվել, մինչեւ պատժի ինստիտուտը մեզանում չկայանա հայերիս մեջ, մինչեւ պատասխանատվությունը չլինի, ոչ մեկս չենք ուշքի գալու։ Այսինքն ամենաթողությունը եկեք աշկ փակենք, որ ում բարեկամը եկավ, ընդունվեց, կամ ապաշնոր որևէ մեկի ծանոթը։ Եթե ներկա իշխանությունները, ես չեմ ուզում անդրադառնալ, որտեղ ոտից գլուխ արդեն աղտոտված են եւ ցույց տվեցին իրենց դեմքը, բայց եթե հորջորջում էին կոռուպցիայի դեմ պայքար նախկինների, որ աշկից լույսը չեն եղել կոռուպցիայի առումով, հա, բայց իրենք պետք է գոնե տարբերվեն, եթե բերում են, դնում են պաշտոնի աշխատանքի մարդկանց, ովքեր գալիս են կործանելու եւ չարաշահում են իրենց պաշտոնը դրա համար, դրանից ավելի մեծ կոռուպցիա չի կարող լինել։ Հիմա ինձ բացատրեք, որն է ավելի ահավոր, այն որ 100 դոլար վերցրեց կաշառք եւ մեկի հարցը լուծեց, թե որ բերեց մեկին, որը բացարձակ անտեղյակ է ոլորտից եւ կործանեց ամբողջ ոլորտը բազմամիլիարդ վնասներով։ Հասկանում եք, այսինքն մենք կշերքի նշարներին պետք է դնենք եւ հասկանանք, թե մենք ինչ ենք անում։ Մենք իրականում վնասում ենք մեզ, որից հետո սկսում են արդեն մտածել, որ այս երկիրը երկիր չի, եկեք վերցնենք, ուրեմն ընտանիքներով գաղթենք այստեղից։ Այո, արտագաղթ ցավոք սրտի մարդիկ ասում են, որ պիտի ավելի այսպես մեծանա ծավալներ արտագաղթի 2021-ին, ինչը շատ ծավալի է, բայց մեր ունկնդիրների շատերը մեզ միշտ հարցնում են, շատ լավ է, որ ձեզ մոտ գալիս են գիտակ, բանի մաս մարդիկ, նրանք խոսում են պատճառների մասին, տարբեր այսպես օրինակներ բերելով, այ ելքերը ինչպիսին եք տեսնում, ինչ պետք է անել, որ այս ամենի առաջը ոնց են ասում առնենք։ Երկերը ես հենց այդպես եմ տեսնում։ Եվ տեսեք, հենց այսօրվա իրականության մասին եմ ասում։ Ներկա իշխանությունները պիտի հեռանան, սրանում երկրորդ կարծիք չի կարող լինել։ Եվ ինձ ավելի շատ հետաքրքում է վաղվա Հայաստանը, քան թե ինչպես հեռացվեն, այսինքն այս ներկա իշխանությունը, որովհետև սա բարոյական խնդիր է, ի վերջո, եթե նրանք բարոյականության նշույլ ունեն, պետք է հասկանան, որ անեծքների, հայհոյանքների տակ մի վարկյանել անգամ չի կարելի մնալ կառավարման ղեկին, չի կարելի։ Վերջին հաշվով քրեական օրենսգրքից բացի կա բարոյական կոդեքսը, որը 10 պատվիրաններն են, եւ եթե բարոյական խարազանման են իրանք ենթարկվում, իրանք չգիտեմ արդեն ինչ կենթանի են, որ դրանից հետո պետք է մնան կարճած իրենց աթոռներից։ Նորից եմ ասում, սա ինձ քիչ է հետաքրում, սա քաղաքական խնդիր համարենք, չնայած ազգային խնդիր է, իրականում ազգային խնդիր է։ Վաղվա Հայաստանն է ինձ ավելի շատ մտահոգում։ Տեսեք, կան 16, 17, 18 կուսակցություններ, հա, վատ չէ, ես էլ խնդիրներ եմ տեսնում դրանց շատերի մեջ, բայց չեմ ուզում այդպես սուբյեկտիվ դատողություններ անել։ Ի վերջո քաղաքական դաշտում քաղաքական կուսակցություններ են լինելու, սա նորություն չէ եւ պետք է ակտիվ աշխատեն նրանց։ Մենք պետք է այլընտրանքը մտածենք, որն է, որ թույլ չտանք, որ դարձյալ հին սխալները կրկնվեն։ Դրա համար այդ ձևավորում են քաղաքացիական խորհուրդը, որի մեջից որպես այլընտրանք բնական էսպես ընտրությամբ, բնական, հա, հեղինակությամբ, անցած ճանապարհով, գիտելիքներով եւ այլն, եւ ոչ թե մեկ անձ, այլ մի քանի հոգի, այսինքն եթե պետք է նախարարացու առաջարկվի, ապա առնվազն 10 նախարարի անուն պետք է տրվի։ Ինչու՞։ Տեխնատուի։ Այո, որպեսզի մրցակցություն լինի, եւ մրցակցությունը լինի ոչ թե անձերի, եւ ոչ այնքան անձերի, չնայած շատ կարեւոր է, որ անձերը լինեն բանիմաց, պատրաստված, փորձառու, համարձակ եւ այլն, պատասխանատու։ Բայց ծրագրերի պետք է լինի մրցակցություն։ Այսինքն առանց անունը կարդալու Համլետ Ղուշյանն է, թե Թաթուլ Մանասերյանն է, թե Կիրակոս Մարտիրոսյանն է,
Անուններ չպետք է գրվեն։ Համոզի չէ ծրագիրը, քննարկման դրվի։ Եթե քննարկման դրվեց եւ դրական պատասխան ստացա, ուրեմն հեղինակին ասել արի ստանձնի պատասխանատվությունը, բայց թիմով, բայց փորձաշրջանով։ Եթե դու չկարողացար քո իսկ ծրագիրը կատարել, դու հեռացվում ես, նաեւ պատժի ես ենթարկվում։ Քո փոխարեն արդեն երկրորդին, երրորդին, չորրորդին մենք ունենք։ Նա պիտի միշտ հասկանա, որ սխալ կատարեց, նախ պատժվելու է, երկրորդը անփոխարինելի չի։ Իր տեղը զբաղեցնող միշտ կա։ Սա են մեր սկզբունքները. Պարկեշտություն, բարոյականություն, բանիմացություն, բարեկրթություն եւ այլ, այս խումբը կա եւ մենք գրեթե ամեն օրվա կտրվածքով հավաքվում ենք, սա այսպես առանձին խումբ չէ, բոլորը կարող են մասնակցել, բոլորը, քաղաքացիական խորհրդի ձևավորմանը, բոլոր նրանք, ովքեր իրենց մեջ ուժ են տեսնում եւ պատրաստ են տալու մի բան իրենց երկրին ու ժողովրդին, խնդրեմ թող գան եւ մասնակցեն հավասարը հավասարի, անձեր չեն լինելու որոշիչ, թիմը պետք է որոշի, հա, իրար միջից այսպես սերուցքը պետք է գա եւ հակակշիռ, եթե կուզենակ լինի կուսակցություններին, կուսակցությունները միգուցե վատ բան չեն, կարող է նոր լավ կուսակցություն է հիմա ծնվում կամ ազգային լավ կուսակցություն ունենք, բայց սրա հետ միասին նաեւ պետք է հանրությունը, քաղաքացիական հասարակությունը, ազգաբնակչությունը պետք է ակտիվանա, պետք է վերջապես զգա, որ ինքը դերակատարություն ունի։ Նույն միտինգները, տեսեք, 1-2 միտինգ եղավ, միտինգը վարողները մտավորականության, Կինո Մոսկվայի, իմ կողմից շատ հարգված մարդիկ են, Հրանտը, Թոխացյան, մյուսները, բայց ասում են, մեզ մի նայեք, դուք էլ բան արեք, չէ, այդպես չի, եթե մեկը մի բան նախաձեռնում է, պիտի պատասխանատվություն ունենա, եւ պետք է սկզբից մինչեւ վերջ գիտակցի, ինչի արեց դա եւ ուր է տանելու։ Այո։ Այսինքն մենք այսպես հախուռն չենք կարող լինել, պետք է լուրջ մարդիկ լինեն, որոնք ցանկացած պահին, եթե Աստված մի արասե իրենց գործընկերոջը մի բան պատահի, իրենք պատրաստ են վերցնել այդ էստաֆետը եւ տանել պատվով առաջ։ Պարոն Նանսերյան, քանի որ մեր վերջին հանդիպումն է այս տարվա, ես կուզենայի, որ շատ հակիրճ ամփոփեիք տարին եւ ասեք, ինչ լավ հեռանկար կա 2021-ին, ինչ որ հուսադրող բան ասեք։ Ես իսկապես լիահույս եմ, ասեմ, 2020 թվականը դժգույն մեր պատմության թերևս իսկապես ծանրագույն տարիներից մեկն է, բայց նաև փորձության տարի եղավ մեզ համար։ Մենք պիտի դասեր քաղենք ուղղակի, սա լավագույնը կլինի, եթե մենք կարողանանք հասկանալ ինչու սա տեղի ունեցավ եւ դրանից դուրս գալու ելքերը, եւ ելքերը ոչ թե մեկն են, այլ մի քանիսը, ես շատ լավ ատեսեմ եւ տեսնում եմ ոչ միայն երկրի առաջընթաց ընդհանուր, այլ նաև զարթոնք մարդկանց որակի բարձրացման եւ երկրի պետականության զարթոնք եմ կանխազգում, բայց պետք է քայլեր անենք մենք դրա համար։ Ինչ պետք է անենք։ Առաջին հերթին մենք պետք է մտածենք մեր անվտանգության մասին, անվտանգությունը եւ քաղաքական առումով, ռազմական առումով, ռազմարդյունաբերական համալիրի ձևավորում պետք է լինի, ամբողջ տնտեսությունը մեր պետք է դրա շուրջ կառուցվի, որովհետև ռազմարդյունաբերական համալիրը դա միայն զենք չէ, դա նաև երկակի նշանակության ապրանքներ եւ տեխնոլոգիաներ են, եւ դա աշխատատեղեր են, դա նաև սոցիալական խնդիրներ են լուծվում, ռազմական համայնքներ, այսինքն զինվորական համայնքներ, որոնք սահման են, մենք առանց անվտանգության առաջ չենք կարող գնալ, բայց դրա ձևերը կան եւ բազմաթիվ են, դա ասեմ, մենք իսկապես ունենք բարեբախտաբար շատ շնորհալի զորավարներ, հրամանատարներ, որոնք այսօր միավորման գործընթացում են եւ պետք է ռազմական խորուրդ ձևավորեն, ոչ թե ոչ միայն պաշտպանության նախարարություն, այլ անկաշկանդ բոլոր ժամանակների իրենց լավ դրսևորած այդ խորուրդը, նրանց շուրջ տնտեսությունը զարգացնելը, հավատացեք, որ երկար ժամանակի խնդիր չէ, ճիշտ մեկնակետից եթե մենք սկսենք, դուք արդեն 2021 թվականին կտեսնեք որոշակի արդեն արդյունքներ, քայլերը կտեսնեք, չեմ ասում ամբողջական, ամբողջական պատկերը միգուցե 2-3 տարի անպայման պետք կլինի, բայց կոմպակտ երկիր ենք, կոմպակտ տնտեսություն ենք, եւ ամոթ է, որ մենք կարճ ժամանակում ոտքի չկանգնենք, վերակառուցենք եւ զարգացնենք, մենք մեր տեղը հաստատ կարող ենք գտնել եւ ինքներս մեր ներսում լինել շատ ապրանքների գծով ինքնաբավ, հատկապես առաջին անհրաժեշտության, և ազգային բրենդ ձևավորել, ներկայանալ արտաքին աշխարհին տեղեկատվական բարձր տեխնոլոգիաներով եւ այլն։ Այսինքն կա այս հնարավորությունները, դեռ կա, չի սպառվել բարեբախտաբար։ Այո։
Եղավ, շնորհակալություն, ես հույս ունեմ, որ 2021-ին կշարունակենք մեր հանդիպումները, մարդկանց կներկայացնենք ռեալ իրավիճակը, ինչը կա այսօր Հայաստանի Հանրապետությունում, և ամենակարևորը, հույս ունեմ, որ մեր բարեկամությունը ձեզ հետ կշարունակվի։ Ես ևս շնորհակալ եմ, մաղթում եմ, որ այս տարին իր դժգույն էջով փակվի, և բոլորս կարողանանք միմյանց հարգել, հանդուրժել և համախմբվել։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, Բաց TV-ի տաղավարում հյուրընկալել էինք տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանին։ Մնանք լավատես, այսօր այդքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում, Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։